Գյումրիի հյուսիսային մաքսատունը տուգանային հրապարակ է հիշեցնում։ Մայթերին չմաքսազերծած մեքենաների կիլոմետրանոց հերթեր են։ Ամենուրեք բեռնատարներ են, որոնց մեջ մի քանի տոննա կշռող մեքենաներ։ Մաքսայինի ծառայողները չեն հասցնում ժամանակին ձևակերպել սահմանը հատած մեքենաների մաքսազերծումը։ Ավտոներկրումները ավելացել են, ինչն էլ հանգեցրել է ճգնաժամի։ Ներկրողներն ամեն օր կորցնում են ժամանակն ու գումարը։ Երևանից ստեղ եմ ես, հետո ոնց որ նոր լինում է։ Ժամը 11:15-ից հետո քաշենեմ, դեռ չի հասել։ Բեռնատարի վարորդի խոսքով, սակայն կուտակումները արեստականորեն են ստեղծվում։ Այսինքն արեստական կուտակում է։ Ինչի՞։ Սեմն չի։ Այստեղ կային աս մեքենաներ նոր կան։ Երկու հոկու ավտո է։ Մախսուս չի տանիք, չէ՞, տանինք Երևան, մենք տերիտորիա ունենք, ինչի՞ մեր տերիտորիան Օշլոդ է, հա։ Ավտոներկրողներից մեկը, որը չցանկացավ տեսախցիկի առջև խոսել, ներկրվող մեքենաների հոսքի ավելացումը պայմանավորեց արտահանման Ռուսաստան։ Ասում են, որը մինչև 1200 մեքենա կարող են սպասարկել, ճիշտ է։ Իհարկե, սպասարկվում է, ուղղակի հիմա անհամեմատ մեծ է քանակությունը։ Իսկ ինչով է պայմանավորված քանակի շատ։ Շատ տարբեր հանգամանքներ կա դրա հետ կապված, մարդիկ Ռուսաստան են արտահանում ու այդ խթան է հանդիսացել, որ Միացյալ Նահանգներից ավելի մեծ քանակությամբ մեքենաներ ներգրվել։ Հայաստան խմբակցության պատգամավորները խնդրի իրական պատճառները հասկանալու համար այցելել են հյուսիսային մաքսատուն, խոսել աշխատակիցների եւ ավտոներկրողների հետ։ Առաջնային խնդիրը հիմի դատարկել է, քանի որ տուգանքների տակ է, ախ, վարորդներ կան ամսի 27-ից արդեն 17 օր աստեղ են։ Այդ մարդկանց, ասենք, հսկայական գումարներ ավճարվում, բացի այդ, որ կոնտեյները Բաթումիում դատարկվում անդեր ժամկետներ կա, էլի, ասենք, եթե MSC-ի է, օրինակ, նավային գիծը 10 օր հետո շտրաֆներ ա դնում, եթե հետ դատարկ չես անցնում իրեն։ Հիմա այդտեղ հունվարի կոնտեյներներ կա դեռ այս պահին մեզ մոտ։ Ավտոներկրողի խոսքով ճգնաժամի եւս մեկ շաբաթ շարունակվելու դեպքում իրավիճակը վերահսկողությունից դուրս կգա։ Պատգամավոր Արտուր Խաչատրյանը հերթի ծավալը տեսնելու համար հանձամբ հերթագրվեց։ Չիկա ֆիքսին։ 177 177 հոգի սպասում է իր հերթին։ Պատգամավորներին հավաստիացրին, մինչև ամսվա վերջը տեսուչները 10-ով կավելանան։ Նրանք հիմա փորձաշրջան են անցնում։ Կբացվի նաև սպասարկման լրացուցիչ այս ծրահը։ Որոշակի հստակեցում մտավ մոտավորապես, բայց մենք ես նաև ասել եմ պատասխանատուներին, որ չենք հետամուտ ենք լինելու, նորից ենք գալու, որովհետև այն ինչ որ ծրագրված է եւ ներկայացված է, այո, թերևս դա լուծում է, բայց մենք հիմա տեսնում ենք ընդհանրապես սրա դեռ չի աշխատում եւ սպասում են թույլ տվության, որ մասնավոր է տնտեսվարողները եւս իրենց տարածքով, տարածքներում կազմակերպված եւ կահավորված կարողանան այդ մեքենաները բեռնաթափել։ Պատգամավորն ընդգծեց, փորձելու են պայմանավորվել պետական եկամուտների կոմիտեի հետ, որ ավտոներկրողների սեփական միջոցներով բեռնաթափման առաջարկին հավանություն տան։ Ի վերջո պետք է պետությունը պատշաճ կարողանա լիարժեք ծառայություններ մատուցի բիզնեսին։ Ժամանակակից աշխարհում անհնար է պատկերացնել եւ տրամաբանական չի, նույնիսկ տնտեսամետ չի, որ այսինքն պետությունը իր գործառույթը թերի կատարելու կամ ամբողջ պահանջարկված ծավալով կատարելու հետևանքով տուժի բիզնեսը, տուժի շրջանառությունը, տուժի պետական բյուջեն։ Պատգամավոր Արտուր Խաչատրյանի խոսքով այս կոլապսի պատճառները բազմաթիվ են, սկսած տարածքի խնդրից մինչև կազմակերպչականը։ Մաքսայինը նոր լուծում է առաջարկում, բայց այդ լուծումը կարծեմ որոշակի դեռևս բարելավման կարիք ունի, որովհետև գիտեք, եթե տանեն ստեղից ինչ-որ միտեղ մաքսային տարածք ստեղ կան մաքսային հսկիչներ, իրանք պետք է կարողանան սպասարկեն ստեղից հեռու ինչ-որ մի տարածք, ձևակերպման խնդիրները կարող են առաջանալ, այսինքն նոր տարածքում ձևակերպման արծը պետք է լուծի, վճիրումների արծը պետք է լուծի, որտեղ ստեղ բանկեր կան, բանկերի առաջ մարդիկ էլի հերթ են կանգնում, որպեսզի կարողանան վճարում անել, որպեսզի այդ նոր մաքսային տարածքները գործեն, այդ բոլոր ենթակառուցվածքները պետք է լինեն։ Ավտոներկրողները պատգամավորին ողոքել են։ Որոշումներ ընդունելիս հաշվի չեն առել իրենց կարծիքը։ Արտուր Խաչատրյանի նրանցից մեկը նույնիսկ պատմել է։ Ամիսներ առաջ Բեռնատարի վարորդներից մեկը հերթի մեջ մահացել է։ Գառնիկ Զաքարյան, Սերոբ Չերչիկյան, Երկիրն այսօր։